Հայաստանի Հանրապետության Պետականությունը վտանգ է սปรնում անդիմությունը կսկսի փողոցային պայքարը Հայաստանի հարաբերության պետականությանը վտանգ է սպառնում։ Հենց այս թեմայով է Հայաստան խմբակցությունն նորեր առաջ հանդիպել իրենց առաշնորթ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Այս մասին ազգային ժողովում ղեկավարների հետ զրույցում ասաց ԱԺ փոխնախագահ Իշխան Սաղաթելյանը. «Մենք մեծապես հայտարարել ենք, որ երբեք չենք հրաժարվելու փողոցային պայքարից։ Շատ ակտիվ քննարկումների մեջ ենք ինչ անել, ինչպես անել, որպեսզի չեզոքացնել մեր երկրին սպառնացող վտանգներն ու կանխել Հայաստանի турկացումը»։ Նա նշել է նա. «Ներախոսք Այսօրն իմ մտciano հիմնականում քննադատում են հենց նրա համար որ փողոցային պայքարտեղի չունենում իսկ միայն խորհթարանական աշխատանքով այնիշ կատարվում է մեր երկրում դրա դեմն առնել չենք կարող նշել է Իշխան Սաղաթելյանը Ալեն Սիմոնյանի կոշտ եւ դիպուկ անդրադարձը Սերժի Մնացորդնեից ազատվելու գործընթացի մասին Կատարվել է քաղաքացիական պայմանագրի կուսակցություն վարչության նիստը։ Նիստի ավարտին լրագրողները հարցեր ուղացին ԿՓ-ի անդամ Աջա փոխնախագահ Ալեն Սիմոնյանին։ Հարցին թե վարչության նիստին քննարկվեց Սերժի Մնացորդնեի ազատվելու խնդիրը ու հանրությունը, երբ ականատես կլինի այդ մակրման ղորցընթացին Ալեն Սիմոնյանը նշեց. այդ ղորցընթացը յուրաքանչյուր օր տեղի է ունենում, բոլորը տեսնում են ու լսում որ ամեն ինչ արվում է այդ ուղությամբ։ Շատ հարցեր լուծվել են։ Դրաշուջ ուղղակի չի խոսվում, քանի որ մեդիա աշտի մեծ մասը զբաղված է գումար աշխատելով դրա դիմաց հետաքրքիր վերագրեր դնելով։ Հարցին դուք նշում եք, որ մեդիա աշտի 90%-ը զբաղված է գումար աշխատելով, ունեք այդպեսի թվեր, մոնիթորինգ արել է Կալեն Սիմոնյանն ասած։ Եթե ուզում եք ինքս այդ վիճաբանության մեջ մտնել, դա 90%-ն է, 70-ը, թե 95%-ը դրանով ոչ մի բանի չեք հասնի։ Մենք լավ գիտենք, որ այսօր մեդիա աշտի մի խավար զանգված պատկանում է անցած իշխանություններին ու գիտենք, թե ինչ թվեր Դա ցույցում է, քաղաքացիները նույնպես կարծում են այդպես քննարկման մեջ մտնելն անշնորհակալ գործ է։ Պարզ երևում է, որ արվում է ամենից՝ Լարել հանդրությունը գործող իշխանության դեմ արդարացնել վճարողի սպասումն է եւ ներկայացնել կոնտեքստից անջատված շատ դրույթներ, որոնք իրականությունը չեն համապատասխանում։ Նշենք, որ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերացավ չպատասխանելով լրագրողների հարցերին։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի հարգարժան նախագահություն, սիրելի քաղաքացիներ, Այսօր մենք քննարկում ենք մի հարց, որը վերաբերում է ըստ էության վերջին ընտրություններին եւ ըստ էության քաղաքական դրական հանձնաժողովի հաղորդմանը, բայց այնcrկին վերածվեց բավական երկար դիսկուրսի անցյալի ներկայի եւ ապագայի միջեւ եւ որոշակի պատասխաններ պետք է տրվեն։ Առաջինը այստեղ չի մեր հարգարժան ցուցակները, որը խոսում է իշխանությանը ժողրդին պատկանելու մասին։ Անտարբերés որդից այի հայտ եկել իշխանությունը պատկանում է ժողրդին արտահայտությունը։ Ո՞վ էս կոնսեպտի հեղինակը։ Ինչ ենք մենք այսքան արժևորում։ Ինչի համանալության մեջ նշված այդ հոդվածը դիտարկում է որպես անփոփոխելի հոդված։ Մի բարձ պատճառով։ Որովհետև մշտապես մարդության հետ է դրվում մի խնդիր, որն է իշխանության աղբյուրը և երկար տարիներ, հุทธհազարամյակներ այդ իշխանության աղ, աղբյուրը դիտարկվում էր որպես ինչ-որ մի մաս սակրալ, սակրալ, որը այս կամ այն թակավորը ստացել էր ի վերուստ։ Բայց ապարտուսյան պատմությունը ցույց տվեց, որ ոչ իշխանությունը չի կարող դրվել ի վերուստ, որովհետև ի վեր չо այդ իշխանությունը ունի այլ աղբյուր։ Եվ ժամանակակից ֆիլիսոփայության ակունքներում անցած ֆրանսական հեղափոխության ժամանակ հատվածում գործող ֆիլիսոփաները եկան այն կարևոր կոնցեպտը, որ արքայը, այսպես կոչված, ժողովրդի ինքնիշխանության ինք գաղափար, եւ այդ ժողովրդի ինքնիշխանության գաղափարի հիմքում ընկած է մի այլ գաղափար, որ իշխանությունը ի սկզբանե պատկանում է մարդուն։ Իշխանությունը պատկանում է քաղաքացուն եւ քաղաքացի ականցն այդ իշխանություն իրականացնում է կամ անձամբ կամ իր կողմից ընդարված ներկայացուցիչների միջոցով։ Ինչեմ այսքան երկար խոսում սրա մասին, որովհետև այն որ իշխանությունը պատկանում է ժողրդին, այս դրույթը ամբեկանելի է եւ որույցը մեկի մոտ կասկածի առաջացնում։ Եվ եթե փորձ եք կատարում ցույց տալ, որ այ դուք ասում եք որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, բայց արդյունքում հանգում եք դրան, որ ընտրություններին մասնակցելու իրավունք ունեն միայն այն անձինք, ովքեր կβέρկուսան օրո գտնվել են Պայաստանի հարաբեծում։ Դուք քեղաթում եք այս էտ կոնցեպտի իմաստը։ Իմաստը իրականում בורույս է, ぼванդակա, որույսը նոր ぼванդակություն չի հաորթն որովհետև ժողթի իշխանության դրսևորումներից ընդհանրապես մեկն են ընտրությունները։ Բայց իշխանությունը շարունակում է մնալ ժողրդի ան կաքտելի իրաւունք եւ այդ իշխանութիւնը ճորթի իրականացնում է կամ անձամբ կամ ընդտրված ներկայացուցիչների միջոցով։ Մենք այստեղ հենց այդ երկրորդ դրսեւորման, այսինքն ընդդորությունների արդյունքում ճորթի աւունից իշխանութիւնի մաս իրականացողներն ենք ընդհանրապէս։ Ցաւում եմ, որ իմ անդիմադիր գործընկերները, ընդհանրապէս Բարո Մանուկյանով են մասնակցում այս նիստին, բայց այս դու հանդերձ փորձենք առանձնանանք այն հարցադրումերին, որոնք բարձացրեցին այստեղ մեր անդիմադիր ցուցակներն era։ Նախ շատ խոսուած ճամանդրական դատարանի եւ ճամանդրության դեռում այդ բարոկտավորցը բրնաբարության այդ արևույթ մտածածին մեгаդրանկների մասին։ Ժորջան, լավ եք հիշում ճամանդության հետ կապված այն էպոպեաները, որոնք տեղի ունեցան 95 թվականից այս կողմ։ Այդու որ ոչ մեկը չի խոսում բողանդակության մասին, բողանդակության տեսանկյունից դա լավ ոք համանրություն չկա։ Համանրությունը համանրություն է։ Այս կամայ երկում հաստատ բազում թերություններով համանրություններ կգտնենք։ Բայց ի վեր չուինչի մասն ենք մենք խոսում։ Մենք արդեն ցալիս։ Իրտյոք այդ մեխանիզմը, որի միջոցով ժորթ արտահայտեց իր կամքը այդ համանրության այդ կապված։ Համահուն չէ այդ ժամանակ կհատվածում գույցունեցած ստանդարտներին, թե ոչ։ อัลքեր པ་ ասած ավելի parz ասած։ Արդյոք մենք համանունության բովանդակությունը ավիշտ հանա քվեն, նույն ձև են կարժորել, ինչ որ համանունության բովանդակությունը, չէ՞։ Ցավում եմ եւ դրա մասին շատերն են խոսում։ Ես ստիպացիմ 2003 թիվ վերադառնամ, որովհետեւ ես շատ լավ հիշում եմ, ո՞նց համանրական փոփոխությունները զոհաբերվեցին իշխանության հักտարակին հասնելով համար։ Մենք բոլորը հիշում ենք ասում են դե հանը քվեն չի անցը բայց ես մարտան տրվելը Բարոս Վարշավանյանը այստեղ չի որ այդքան խոսում է ասամանդրական դատարանի մասին ասամանդրական դատարանի որոշումների մասին ճիշտ է անում լավ էանում այլ ասամանդրական դատարան ու մեծ զուգահեռ աշատելու փորձ ունի դրա մասին շատ չի ցիրում խոսել բայց այդ ու հանդերց մենք հիշենք էլի ասամանդրական դատանի որոշումները այդտում 2003 թվականի որոշումը 2003 թվականին ինչ արձանագրել ᱥամանդրական դատարանը։ ᱥամանդրական դատարանն ասել է, որ Ժորջան, այնքան են խախտումները տարատեսակ, այնքան է անվստահության մտնոլորտը հասարակցանում խորացած, որ sense երկար չէ կարողանալ աշառունակել։ Անրաժեշտ է անցկասնել վստահության հանրախվը, որբիսի հասարակությանը սիրավիճակից այս անվստահության մտնոլորտից դուրս գա։ Ինչտեղ ունեցավ 1 տարի հետո Բոլորս իհիշում են, դա տեղ ունես հա, այստեղ ոչ շատ հերո։ Պաղրամյան փողոցի վրա։ Ինչո՞վ դա ավարտվեց։ Դա ավարտվեց նրանով, որ իշխանությունով էր արտադրվեց եւ այս անվստահության մտնորթ ավելի խորացավ։ Սա մասին ոչ ոք չուս։ Ոչ ոքին զերնապույտ չի